Դերասան երգիչ Հայկ Պետրոսյանը վերջերս է դարձել հայրիկ, բայց այդ մասին նա սոցիալական ցանցերում չէր խոսում։ Դերասան առաջին անգամ է հոլովակ հրապարակել դստեր հետ, առյուծ արքա երգի հնչյունների ներքո մակագրելով. «Սա մեր թագավորությունն է»։ Նշենք, որ Հայկ Պետրոսյանը չի սիրում հանրայնացնել իր անձնական կյանքը։ Նա ամեն կերպ փորձում է թաքցնել իր ընտանիքը հանրության աչքից։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։